Շատ են խոսում, որ մենք Արցախը կորցրեցինք։ Հա, դուք իմ հարցը կանխեցիք, այո։ Հա, ես ասում եմ, սա ինձ համար ժամանակավոր է, որտեղ սա համոզմունքն է սա։ Սա այնպես չի է, որ օրինակի համար իր է, որ կորցրեցիր։ Նույնիսկ իրը, որ կորցնում ես, դու ցավում ես դրա համար։ Այ այդ ցավալու երևույթը ուզում են հանել մեր մեջից։ Այսինքն, ես պատկերավոր ասեմ, հող կորցնելը ժամանակավոր է, եթե հող վերադարձնողը կա, եթե ցանկությունը կա, եթե կամքը կա, եթե արժանապատվությունը կա։ Բայց հենց պայքարը այսօր դրա դեմ է, չէ՞, տարվում, երբ արժե համակարգը ոչնչացնում, դե զրոյացնում ես, արդեն ցանկությունը այդ հողը վերադարձնելու Դե դրա համար ասում եմ, չեն հաջողելու։ Չեն հաջողելու։ Այո, շատ-շատ մարդկանց մոլորության մեջ են դրել այսօր, բայց այդ ամեն ինչը կանցնի։ Ես վստահ եմ, մեր գենը շատ ուժեղ գեն է։ Հայ ժողովուրդը արարող, ստեղծագործ եւ հարատև պայքարի, հանուն մարդկության, հանուն ճշմարտության, հանուն ազգային եւ համամարտկային արժեքների։